արեք սпасենք, արեք սпасենք Ժողովուրդը։ Հա դա հասկանան, վերջի ի՞նչ է լինում, հա։ Բայց դրա հետ որոշենք ի՞նչ կան։ Եթե ինչ որ մարդ կա, ի՞նչ մեր շուկան ինչ որ մարդած խանգարում է, եթե դիմանանք ու մարդ խանգարում, ինչ որ մարդած շատ շանտաժանում է ձեզ, եթե դիմանանք, ես մինչև ճանաչում եմ ոպե, ես մինչև սպանդելու եմ, այդ գրած մարդիկ ո՞նա գնացել է վրա բողոք է։ Ոքրեն ինչ որ ես արենտաները շատ եմ վերցնում, քիչ եմ ցույց տալի։ Եթե բան չկա, չի կարա լինի, ինչ վերցնում եք, դես է, սա կայնացնում ես։ Հակուստի շուկայի ժողովուրդն իրական տունտեր թողել եկել ասել, մենք ոչ ոքի չենք իրավիճել մեր ժողովրդից դե։ Բայց իմ շուկայի առաջ 4 օր մենք տենք, մենք միած ցենս բան ունենք։ Մեկը բոլորը, բոլորը մեկի համար, մեր մոտ։ Ապրելի պատերազմի երկուսին մենք մասնակցել ենք բոլոր շուկան, ես ինքս եղել եմ ընդդեմ։ Ամեն հարցում, նոր տարի եղել, անապով ընտանիքներ, մենք ամեն ինչով մեր շուկանով գլորին օգնել ենք։ Բայց այսօր վարող այս բանը ես չեմ սպասում։ Կարա կառավարությունն ընդհանրապես մեզից մտածել շնորհակալություն, խոսքի պարոն Ծառուկյան, որ չթողեցիք 2000 հոգի Հայաստանից գաղտնին գնալ։ Տարածքը տրամադրեցիք, մարդիկ աշխատում են, բայց ոչ թե սենց անեն։ Մենակ վարսակալ։ Իսկ այսօր հայտարարությունը գրած, որ Արիջ մոլը փակվում է։ Չի կարելի, ժողովուրդ, դու կարա գա ուրբաթորը կհամոզվեք, ինչ որ մեկի սխալ էս անտեր Facebook-ի վանով, ուրբաթորին շուկան մարդ չի գալ ուրեմն։ Իսկ այս մարդիկ սա բանկերի բարկերի տակ են, ով ապտած փողը տարել։ Չի կարելի։ Պարոն Հակոբյան, պետք է իր բանից էլ սկսեն։ Սուտ տեղեկություն, սուտ տեղեկություն։ Այո, գործը ու կատարվել է, ներկայացրեցի։ Իմ մոտ, իմ մոտ բոլոր փաստաթղթերը տապանցիկա, ես իրանց գործին չեմ խոչընդոտը, ինչ ուզել են։ Հիմա իրանք ստուգում են, ապում են նստուկում, ցեխս է ստուգում, ամեն ստուգում են, թող ստուգեն, ես չեմ խոչընդոտում, ոնդե ես Հակցրած ոչ մի բան չունեմ, պարզ ոչ մի բան չունեմ ու ոչ ոքից վախենալու ոչ մի բան չունեմ։ Հավորապես ասում են հնարավոր է ինչքան Արինջ մոլին տուգան են, թե ոչ։ Ես ինչի համար տուգան են Արինջ մոլին, որ հարկ են վճար, որ մարդկատ աշխատատեղ ենք սարկի մարդիկ աշխատում են, դրա համար տուգան է։ Եթե դրա համար տուգան է, խնդրեմ տուգան է։ Մենք ոչ մի սխալ բան չենք արել, մեզ դրա համար կարան տուգան են։ Մեն իրենք ըստ էության ստեղ եկել են, հա, այն տեղեկությունների հիման վրա, որ հարկեր է հասցվել։ Ես եմ ասում, երկու թափթուկ, չգիտեմ ինչ տեղեկություն են տվել, հիմքն ընդունել դրանով ու եկել են իրանք ըստեղ։ Էլ եմ ասում, իրանք կարային 4 հոգով գային, խնդրեն, ինչ են իրանց պետք, ինչ դոկումենտներ պետք, թուղթեր պետք, աշխատություններ պետք, համբուտներ պետք, այլ ես մեքենայով իմ եղած շղացը տանեմ, կտա իրաց։ Սենց բան պետք չէ մեմ օտարել։ Դրա կարիքը չկար հաստատնել մոտ։ Դենես ես ինչ որ խոչընդոտել եմ իրանց գործին, իրանք էլ այդպես էլ եկել են։ Ոնց ու ինչ ուզել են, ասեմ, սա իմ սենյակը, սա սեֆը, սա կաբինը, սա արշավապահության փոխտնօրենությունը, ամեն ինչը ես ներկայացրել եմ մարդիկ, իմ տղեկը ոչ, իրանք չէ խանգարի, ինչ ուզել են, մենք իրանց տվել ենք։